Ուրեմն բարի լույս, ձեզ հետ է բնականաբար Արսենը եւ այսօրվա մեր վիդեոն հասկանում եք, չէ՞, մի քիչ clickbait-ները, բաները չկա։ Գիտեք խի, որովհետեւ մեր ամբողջ վիդեոն է clickbait։ Մի հատ թույն նորություն եմ բերել, նախ եւ առաջ ձեզ համար։ Vizev TV YouTube-յան ալիքը դարձել է պատահականության բերումով Հաղթանակ զբոսայգու ամբասադորները։ Հիմա էդի դնենք մի կողմ, հիմա ավելի թույն նորություն բերեմ։ Հաղթանակ զբոսայգում այսօրվանից բացվել է Vizev Shop-ը։ Հիմա ձեզ միանգամից ներկայացնեմ, թե մենք որտեղ ենք գտնվում, որտեղ կարող եք մեզ գտնել եւ օգտվել մեր ծառայություններից։ Մենք գտնվում ենք այս մեծ օղակի տակ ու այսօր մենք 24 ժամ ձեզ հետ միասին աշխատելու ենք այստեղ։ Ոնց որ համաաշխատակից չունենք, մենք ենք աշխատում։ Համ էլ դուք կհասկանաք, թե մեր գործը ինչ ծանրաբեռնված է։ Իհարկե հաճախորդների պահը դժվար մենք նկարենք, որովհետև լիքը հաճախորդներ կլինեն, որ կասեն՝ «Օ, պապեր, չես նկարում», բայց կփորձենք տենց անել, որ ձեր համար հետաքրքիր լինի։ Դե ինչ, սկսվում է մեր աշխատանքային օրը Vizev Shop-ում։ Էս Լիլիթն է, էս ես եմ, ինքը ստեղի բարիստան է, մատուցողն է, կոմպով գործանողն է, բամբակ հաւքողն է, պոպկոռնի ապարատ աշխատացնողն է, բլենդերով գործ անում, ամաններն է լվանում, զիբիլի գործերով ինքն է, իսկ ես նայում եմ ու զարմանում, ոնց է ինքը այդքան բան անում։ Բայց մի հատ ներկայացնեմ, թե ինչեր կա մեր Vizev Shop-ում, դրանից հետո արդեն մենք իրար հետ պատրաստենք մի հատ թույն կոֆե ու հյուրասիրենք մեր պրոֆեսիոնալին, տեսնի ոնց է։ Համ էլ ընկերներ, մեզ պետք են աշխատողներ։ Մենք քանի որ ուրիշ գործեր ունենք, պետք է վիդեո նկարենք, չիպս ուտենք, վիդեո նկարենք։ Դրա համար մեզ պետք են աշխատակիցներ։ Եթե դու աղջիկ ես 17 տարեկանից բարձր, կարող ես գրել իմ Instagram-յան էջին եւ գալ աշխատել մեր ընտանիքում։ Կարա աշխատանքային փորձ չունենա, կարա նաև ունենա։ Ներկայացնեմ մեր ֆրեշնոցում ինչեր կա։ Vizev Shop-ում ավելի կոնկրետ։ Նայեք, էսի պրոֆեսիոնալ ադիբուդի ապարատ է։ Էսի մեր Vizev Shop լոգոյով պոպկոռնի ամաններն է։ Էն մեր տեսախցիկն է, ստեղ մեր բաժակներն է մեծ ու փոքր, իսկ դե ձողիկներն է։ Նայեք, էսթետիկա է տիրում, ձողիկների համար սենց բան կա, որ ձողիկը հո ձեռով չես վեգալու գցես։ Այս անը վերցնում ես ու դնում ես բաժակի մեջ։ Հələ մի հատ դիզայն զգացեք, սքեյթերը, սքեյթերը։ Օ, էսի դու գիտեք ինչ հրաշք է։ Չիպսոնների բոլոր համերը, խորոված, թթվասեր եւ կանաչի ու պանիր։ Չիպսոնների գները բոլորը հարցնում եք կոմենտներում, ասում եք ինչքան է, 1000 դրամ։ Չէ, ընկերներ, 200 դրամ։ 200 դրամով դու կարող ես համ վայելել չիպս, համ էլ կարողանում ես PlayStation 5 շահելու հնարավորություն ստանալ։ Ստեղ դե մեր սառը չայրն է, իսկ դե պրոֆեսիոնալ քաղցր բամբակի ապարատն է։ Էս էլ Vizev Shop-ի փայտիկներն է, որի վրա կառուցվում է այդ ամբողջ բամբակները։ Դե ստեղ էլ ինչպես միշտ հյութերի խոլոդելնիկն է։ Ստեղ մեր գլխավոր ամբասադորն է, նռան եւ նարինջի եւ ուրիշ այլ մրգերի քամիչ, մեխանիկական քամիչ, որպեսզի ստացվի հենց բնական 100%-անոց հյութ։ Էսի ընկերներ մեր ասանն է, որը չեմ ցույց տալիս, էսի մեր HDMI սարքն է։ Մենք ամբողջովին աշխատում ենք օրենքի տարին համապատասխան։ Էս մեր սկաներն է, այն որ ճտում է։ Աշիպկա ցույց տվեց։ Անհասանելի եմ։ Օ, ուրեմն Լիլիթ ջան, ես չիմանալով ամբողջ այդ բաղադրությունը, թե ինչպես է կառուցվում, ինչպես է աշխատացվում, ինչպես է դա վերանորոգվում, կապ չունի, ես կպայքարեմ։ Մենք մեր մենյուի մեջ չունենք Twix-ի սուրճ, բայց մենք այսօր փորձում ենք, արժի դնել Twix-ի սուրճ, թե ոչ, իսկ փորձելու ենք իմ կատարմամբ։ Ես սարքելու եմ, տենանք, էլի համովա թե չէ։ Հենց որ չարժի միանգամից, բայց եկեք փորձենք։ Բայց աշխատանքը սկսելուց առաջ պետք է ինչ անել, ձեռնոցներ հագնել։ Ընկերներ, նորից հիշացնեմ, մենք գտնվում ենք Հաղթանակ զբոսայգում, այն մեծ կլորի տակը։ Այսօր հաճախորդ չունենք ոնց որ, բայց հեսա մենք կանչենք։ Մենք մարքեթինգ կանենք, որ այսօր վաճառքները ուղղակի թռնի օդ։ Հիմա մեզ պետք չի, հիմա մենք փորձեր ենք անում։ Իսկ ժամը 1:29-ն է։ Так, Twix-ը դրված է ստեղ։ Ինչ պետք է արվի։ Վերցնում ենք գդալը ու ճզմում ենք։ Չէ՞։ Ճզմում ենք իրան։ Չէ։ Վերցնում ենք չայնիկը, որը արդեն եռացված է։ Մենակ էդ չէ, բայց։ Մենակ էս չէ։ Դե մի խոսա, ես գիտեմ սա։ Վերցնում ենք չայնիկը եւ լցնում ենք։ Մակ։ Մակ, օ, կներեք։ Վաու։ Էսի մեր մոտ փոքր բաժակների պորցիան է։ Մեծ բաժակներինը պորցիան բնականաբար ավելի շատ է գնում։ Մենք օգտվում ենք փոքր բաժակներից։ Էսի որ սարքում ենք, պետք է առնենք, էլ փողը դնում ենք կասան, նոր ենք սարքում։ Թե չէ մենք որ տենց աշխատեինք, պրոստը խմենք, մինուս ենք գնալու։ Նուտելլա չէ, նուտելլաներ է։ Պատերին ենք քսում, որ ինքը սիրունանա։ Նո, ես մի քիչ վատ եմ անում, Լիլիթը այս հարցով ավելի լավ է։ Այ հիմա եկավ ժամանակը։ Այնքան պետք է խառնենք, մինչև Twix-ը ամբողջովին լղճվի։ Տա-տա-տան։ Մեր կոֆեները պատրաստ է։ Խնդրեմ, փորձեք։ Չէ, չէ։ Լավն է։ Լավն է։ Լուրջ։ Դե գիտե։ Բարև ձեզ, որ խնդրեմ ինձ մեկ հատ մեծ Kinder կտաք։ Ալո։ Որ սենց պոսարք նոր թույլ։ Արսեն։ Հա։ Ինչ ես անում։ Չտեսեր հաճախորդ կորցրեցինք։ Բացը դրեմ, խաղ եմ խաղում։ Իմ ընկերները մի քանի օր առաջ նենց խաղի մասին պատմեցին, որ էլ չեմ կարող կտրվեմ։ Խոսքը գնում է Ռադմիր RP-ի մասին, որը անվճար օնլայն խաղ է հեռախոսների եւ համակարգիչների համար։ Այստեղ դու կարող ես իրականացնել քո բոլոր երազանքները։ Գնիր տներ, միացիր քո ընկերների հետ, որպեսզի ունենաս ուժեղ թիմ, դարձիր օրենքի պաշտպան կամ մասնակցիր զանազան մրցույթների։ Այստեղ դու ես որոշում քո դերը։ Խաղում հասանելի են ավելի քան 500 մեքենայի մոդել, որոնք կարող ես ձևափոխել այնպես, ինչպես ուզում ես։ Նորեկներին առաջարկում եմ միանալ 18-րդ սերվեր, որտեղ գտնում եմ նաև ես։ Օգտագործիր VIZEV պրոմոկոդը, որը քեզ կտա 50,000 խաղային դոլար, Gold VIP բաժանորդագրություն 7 օրով և Mercedes E63 AMG։ Ռադմիր RP-ն հասանելի է և համակարգիչների համար, և նաև հեռախոսների։ Խաղը հեշտ ներբեռնելու համար ընդամենը մտիր վիդեոյի նկարագրությունների բաժին և անցիր հղումով։ Հասկացար հիմա, դե փակես ֆրեշնոցը, գնում ենք 18 սերվեր մեր բաժանորդների հետ խաղալու։ Գնացինք։ VIZEV շոփն է թողնա, վաղը կբացենք։ Գնացինք։ Արի։ Ուրեմն մենք ունենք հենց նոր պատվեր։ Պատրաստում ենք թթվաշ, նարինջ, թուրինջ, լայմ։ Էդի ֆրեշ է, թե ինչ է։ Դա ֆրեշ է։ Դա ֆրեշ է։ Ուրեմն պատրաստում ենք դրանք պրոցեդուրան։ Նարինջ, թուրինջ, լայմ։ Ավելի հասկանալի է ապելսին, գրեյպֆրուտ ու լայմ։ Համել ընկերներ, բոլորիդ մենք սպասելու ենք մայիսի 9-ին հաղթանակի օրը։ Ես այստեղ եմ լինելու, ձեզ եմ սպասարկելու։ Մայիսի 9-ին բոլորդ եկեք, մեր հաղթանակի օրն է, իսկ հաղթանակի օրը շուտվանից ավանդույթ է դարձել, որ պետք է նշել հաղթանակ զբոսայգում։ Հենց հզորա ոտերից տակը դռում է։ Լիլիթ տարավ մեր հաճախորդին, տա որտեղ ինքը հաճախորդներ ունի, մի քիչ այնպես զբաղված է, էլի։ Ես թթու չեմ սիրում, ատում եմ թթուն։ Ընկերներ, նաև մայիսի 23-ին ժամը 20:00 հաղթանակ զբոսայգին ձեզ համար պատրաստել է թույն անակնկալ, որի մուտքը անվճար է։ Ուրեմն ժամանակն է եկել պոպկոռն սարքելու։ Հենց հիմա ես ցույց կտամ, թե ինչպես է այս սարքի միջոցով պոպկոռնը սարքում, որովհետև ես մինչև այս բիզնեսը բացելը չգիտեի ձևերը։ Այդտեղ լցվում է հատուկ յուղ պոպկոռնի համար։ Ձեթով չի կարելի աշխատել։ Մենք ամենասկզբից ձեթով ենք անում, դրանից հետո հասկացանք, որ չէ, յուղն է ճիշտը։ Դրանից հետո պոպկոռնը, դրանից հետո աղը ու միացվում է։ Էսի այն ֆրիկն է, նայեք, մեջը ֆրիկ կա։ Միացնում եմ, սկսում է ֆռալ։ Էս էլ տաքությունն է, դե տաքությունը միշտ պետք է լինի։ Սենց վերևից բան կա։ Իջացնում ենք, որ ինքը լավ տժտժա։ Փակում ենք, վсё, այսքան բան։ Մենք արդեն ագին էս մի ժամվա ընթացքում վաճառք ենք կատարել, ուղղակի չենք ցանկանում հաճախորդներին ջղայնացնել, որ մենք նկարահանում ենք, դրա համար չենք նկարում։ Հա, մեկ էլ մի բան ասեմ, բաները հավաքելու սնիկերսը սխալ են գրել։ Նայեք, սնիկերսը սենց չի գրվում, սնիկերս։ Բայց ոչինչ, որ չասեի, ոչ մեկ էլ չէր տենա։ Նայ, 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 կողքերից դուրս է տալիս, կողքերից բարձրանում է։ Պատրաստ է մեր բոխի։ Օ, վաու, էս ինչ հրաշք է։ Իսկ մանր սառուշ ունենք մենք։ Ես մանրով չեմ սիրում, ունենք։ Հա, մի վայրկյան փորձեմ տենամ ոնց է։ Չէ, լավ, լուրջ։ Երդվում եմ լուրջ։ Թափետի վրա։ Ոսով ու լավն է։ Օ, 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 մինչև մենք մոխիտ ունեինք փորձում, բարձրացավ մեր պոպկոռնը։ Հələ ստենայ, ստենայ։ Դիշ, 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 դիշ։ Նե իրար հերթ չեն տալ, ուզում են բարձրանան, չենք թողում, նայ։ Այ ջան, ուրեմն իմացան, որ ըստե VIZEV shop ենք բացել, եկան կլեն ցրելու։ Խե՞ք եկե կլեն ցրում։ Այսօր մենք բացել ենք 1:30, ժամը 3-ին վիդեոս, ինչքան նկարել նկարել է, 3-ից հետո չեմ հասցրել մի կադր նկարեմ։ Այդքան գործ ա Ժամը քանիսն է։ 6:50։ 6:50 է։ Այսքան ժամանակ պիկի տակ ենք եղել։ Ինչ կխմեմ։ Նուռ էլի։ Օ, nice։ Չիպսոնի մասին անկեղծ։ Ինչպիսի չիպսեր են դրանք։ Ահավոր համով է։ Ահավոր համով է, որ համն է, Վերցրեք։ ահավոր համով։ Սաղ։ Քանի հատ պետքա թիվ շահես, որ կարես PlayStation 5։ 9։ 9, օրը սաղ գիտեն։ Ուրիշ հարց տուր։ Նկարի վրա ինչեր է պատկերված։ Ա, Փազլ է։ PlayStation 5։ PlayStation 5։ Ու չիպսերի նկար։ Ա, Որսա էդի օ, դաժե ես չգիտեի։ Օ, բա մեջտեղը PlayStation 5-ն է, կողերը Դաժե չիպսերի համերը, չիպսերն են։ որոնք դաժե սպասում է, որտեղ մնդե համ կա խոսքի կծու բեկոն, որոնք հələ չկա, այսպես պետք է լինի բաժանորդը։ Մայիսի 9-ին, եթե դու գաս դե, ինչ որ ուժեղ բան մտածենք, ոչ թե մարքետինգ անես, խոսքի ցուցանակ բա ես արի Վիզվ TV բան ճոգիր, մայիսի 9-ին այստեղ հիպիշ ա լինելու, լիքը մարդ ա լինելու։ Եթե այս վիդեոն հավաքի 7000 լայք, էդի անում ես։ Մայիսի 9-ին, այսքան մարդիկն էլ կգանք բաժանորդագրվեն Ալիքին։ Ցուցանակով սաղ Հա։ մանումենտը բերեմ քո մոտ։ 7000 լայք, լայք եք։ Սիրում ենք, давай։ Давай։ Հիմա 3 հատ թիվ ունեք։ Բան չմնաց, մնաց 6 թիվ։ Նա ինչ եմ ասում, 5-ա չիպսոն։ Օ, այս ճոգիր կոնտենտ։ Արս մի հատ նորից նայ։ 5-ա չիպսոններ ախորը։ Всё, ախպեր։ Էսի 1 քեզ, էսի 2 քեզ, էսի 3 քեզ, էսի 4 քեզ, էս էլ 5 քեզ։ 5-ա չիպսոնը գնաց։ Չիպսոն կարող ես ձեռք բերել նաև Ծիրան և ATH սուպերմարկետների բոլոր մասնաճյուղերից։